Հայաստան, ընտրություններ 2026 թվական։ Հստակ է այսօր, որ բոլորը Հայաստանի մեջ կուղղվին դեպի քաղաքական հիմնական զարգացում, որն է առաջիկա տարի 2026 թվականին համապետական ընտրություններ։ Ու խաղը արդեն բաց է, բոլոր կողմերը կփորձեն իրենց միավորները կուտակել։ Ու մյուս կողմէն կտեսնենք նաև, թե ընդդիմադիր ճակատի մեջ քանի ճեղքեր առաջ պիտի գան։ Արդյոք Քոչարյան, Սարգսյան այսօրվա բանավեճը պիտի շարունակվի, կամ յուրաքանչյուրը կփորձէ իր խաղաքարտերը հավաքել պատրաստվելու համար մեծ մարտադաշտին։ Ու այս բոլորով հանդերձ, թե ինչ զարգացումներ պիտի տեղի ունենան իշխանական բուրգի մեջ, տակավին պարզ չէ, սակայն պիտի ըլլան վերադասավորումներ։ Եւ հստակ է, որ խաղի առանցքը առայժմ տեսանելի պիտի ընթանա երեք ուղղություններով. քաղաքացիական պայմանագիր, Ռոբերտ Քոչարյան եւ անշուշտ Սերժ Սարգսյան։ Այս երեք ուժերում մեջ է գլխավոր պայքարը։ Եւ այստեղ գլխավոր շահողը անշուշտ իշխանությունն է, որովհետեւ այնքան ժամանակ, որ նախկինները երևելի են, այնքան ժամանակ իշխանությունները կրնան շահիլ խաղը։ Այս բոլորի մասին հետևեցեք մեր լուրերուն։